Հրատագնամ։ Մեկնար կտրված է։ Հատուկ նշանակության ստորաբաժանումներից մեկի ժամկետային զինծառայողները անցնում են ճամբարային հավաքի ավարտին անցկացվող ռազմերթի ծրագրով առաջադրված խնդիրների կատարմանը։ Հրանգավորումից և խնդրի առաջադրումից անմիջապես հետո զինվորները խմբերի կազմով սկսում են հաղթահարել 25 կիլոմետրանոց երկօրյա երթը, դրա ընթացքում իրականացնելով տարաբնույթ վարժանքներ և մարզումներ։ Նպատակը մեկն է՝ դաշտային պայմաններում զարգացնել հատուկ նշանակության խմբերի զինծառայողների արագ կողմնորոշվելու առաջադրված խնդիրները օպերատիվ և արդյունավետ լուծելու ունակությունները։ Հիմնականում արտավարությանն ենք ուշադրություն դարձրել, թե ինչպես պետք է գործենք զույգերով կամ ամբողջ խմբի կազմով։ Դրա հետ մեկտեղ նաև անցնում ենք հատուկ հոգեբանական արգելագոտիներ, պետք է մարդիկը պատրաստված լինի նաև հոգեպես։ Յուրաքանչյուր այսպիսի գործնական վարժանք ամրապնդում է զինվորների մարտահրամասնագիտական պատրաստությունը, ոգևորում օգնում է առավել եռանդով լցվելու ուսմանը, պատվախնդրորեն կատարելը գործելու հմտություններն ու ունակությունները։ Առանց գործնականի շատ դժվար կլինի, որ դու պետք է քո զենքը ճանաչես, պետք է հասկանաս քո զենքը իրան ունեն սարքես, որ քեզ հարմար լինի քո աշխին, օպտիկան էլ ամեն ինչը։ Ուսումնառությունը անդադար process է, և անընդհատ կարելի է նոր գիտելիքներ ստանալ, բայց արդեն իսկ իմ ստացած գիտելիքներով ես զստա եմ իմ ուժերի վրա, որ կարող եմ կատարել իմ առջև դրված խնդիրները։ Ծառայողական անհրաժեշտությունից ելնելով, պետախուզական խմբի գործողությունների արդյունավետությունը մեծապես կախված է խմբի զինծառայողների գործողությունների ներդաշնակումից և փոխգործակցելու ունակությունից, իսկ դա հենց այն է, ինչին առանցքային նշանակություն է տրվում նման ճամբարային հավաքների և գործնական վարժանքների ընթացքում։ Իրար հետ ենք անցնում ցեխի, ջրի, բոլոր դժվարությունների մեջով, որը ավելի է բարձրանում թե վստահությունը, թե իրար ճանաչումը։ Գործնականի ընթացքում խումբը ամենաառաջինը ստեղծում են ներդաշնակություն, խումբը աշխատում են ներդաշնակության մեջ, զինծառայողը զինծառայողի հետ կարողանում է և թե խոսակցական կապով հաստատել, հասկանալ մեկը մյուսին, և թե ժեստերով, և անգամ նաև հայացքով։ Խնդրի կատարումը առավելագույն 70% կատարում է փոխգործակցությունը և միմյանց վստահելը, քանի որ եթե մեկը մեկին չվստահեց, առավել շատ խնդիրներ ենք ունենալու, առավել շատ գործներ ենք ունենալու, իսկ եթե գործնական պարապմունքների ժամանակ շատ ենք տվյալ պարապմունքներ անցկացնում, զինվորները մեկը մեկին վստահում են, սկսում են փոխգործակցել իրար հետ, կարողանում են ժեստերով խոսալ իրար հետ, որը էլի կարևոր է մեր գործում։ Ընդհանուր առմամբ ճամբարային հավաքը հատուկ նշանակության ստորաբաժանման զինծառայողներին առավել արդյունավետ գործելու, դաշտային վարժվածությունը բարձրացնելու հնարավորություն ունձեռեց։ Բացի այդ, այն կարևոր միջոց դարձավ զարգացնելու հատուկ նշանակության խմբերի զինծառայողների փոխգործակցելու կարողությունը և մեծացնելու առաջադրված խնդիրները համատեղ կատարելու արդյունավետությունը։ Ծառայությունը սահարտելուց հետո միշտ պատրաստել լինելու զենքը վերցնեմ ձեռքս իմ հայրենիքի համար, իմ հողոջրի համար։ Պատրաստվում ենք ամեն օր, պատրաստվում ենք բոլոր մարտահրավերներին, պատրաստ ենք մեր դրված բոլոր առաջիկա խնդիրները կատարելու և հատուկ նշանակության զորքերի անուն ու պատիվը միշտ բարձր պահելու համար։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։